բացահայտ արտաքին ազդեցությունների մասին, որովհետև մենք տեսնում ենք այդ արտաքին ազդեցությունները ինչպես Թուրքիայի եւ Ադրբեջանի նարատիվներում, այնպես էլ տեսնում ենք իրավական, միջազգային իրավական փաստաթղթերում, ինչպիսին օրինակ Թրիփն է։ Հիմա ինչպիսին են Հայաստանի նկատմամբ արտաքին ազդեցությունները բացահայտ առանց ինչ-որ այսպես հիբրիդային մանևրներ օգտագործելու։ Տեսեք, արտաքին ազդեցությունների հետ կապված եւ իմ հարգարժան գործընկեր Կարենը Վրթանեսյան եւ Աբրահամ Գասպարյան իրենց խոսքում անդրադարձան այդ արտաքին գործոնը, երբ սկսում ավելի ուժեղ եւ ավելի խորքային աշխատել, երբ դու թուլանում ես։ Երբ դու թուլանում ես, երբ դու չունես դիվանագիտություն կամ ունես չկողմնորոշված ինչ-որ անհասկանալի քաղաքականություն, չունես ճանապարհային քարտեզ, չունես պլանային համակարգի նկատի ունեմ պլան B, պլան C, D նույնիսկ, որը պիտի չերևա երբեք եւ սա քո պահուստային զինանոցը պիտի լինի, այս պարագայում դու կորցնելով քո սուբյեկտայնությունը ուղղակի դառնում ես գործիք։ Սա զուտ պայմանավորվածությունների արդյունքում, երբ դու գործիք ես եւ պատրաստ ես օգտագործվելու, պայման է դրվում քեզ քո առաջ եւ այդ պայմանը այս պարագայում քո իշխանությունն է։ Այսինքն շատ պարզ, շատ հստակ գիտակցումը կա, որ օրվա իշխանությունների ռեյտինգը ուղղակիորեն գահավիժում է կամ գահավիժել է եւ շատ կետերում անդառնալի, ինչքան էլ դա տարօրինակ չհնչի, այնուամենայնիվ ես խորին համոզմունք ունեմ, որ դա այդպես է, հետեւաբար այս ցածկոտումների մեջ իշխանությունը դիմում է մի նոր քայլի, վազում է այնպիսի տեղ, որտեղից հնարավոր կլինի կորզել որոշակի, այսպես ավելի շատ ազդեցության լծակ եւ այս պարագայում դա Եվրոպան է, ինչու, որովհետև որոշակի համընկնում կա եվրոպական շահերի եւ օրվա իշխանությունների շահերի, սա հայկական շահ չի բնավ, որովհետև Կարենը շատ հետաքրքիր անդրադարձավ դրան, դու պարզապես սպասում ես քո հերթական առաջադրանքին, որովհետև դրել ես պայմանը կամ խնդրել ես ինչի գնով դա դու կարող ես կյանքի կոչել եւ քեզ եկել են հանդիպակաց եւ ընդունել են քո խնդրանքը։ Այո, ցավալիորեն սա նաեւ այն շղթայական զիջման քաղաքականության արդյունքն է, որը գիտակցելով կամ անգիտակից այնուամենայնիվ բերվել է մի կետի, որտեղ դու այնքան թուլացած ես, որ պատրաստ ես գնալ նույնիսկ ոչ միայն հակաժողովրդական, հակապետական, այլ ընդհանրապես բանականությունից դուրս քայլերի այն նույն պայմանով պահելու քո իշխանությունը։ Սա ես անշուշտ ցավով եմ նշում, որովհետև համեստորեն ներկայացնում եմ մի հանրույթ, որը տասնյակ տարիների ընթացքում ուղղակիորեն ներգրավված է եղել այս աշխատանքներում, ի նկատի ունեմ նույն դիվանագիտական եւ արտաքին հարաբերությունների կամ միջազգային հարաբերությունների մասով, մեկ-մեկ որ այդ լրահոսերին հետևում ես կամ իշխանական քարոզիչներին հետևում ես, անշուշտ զավեշ տալիից բացի միայն կարող ես ծիծաղել, որովհետև լրջության որևէ նշույլ անգամ չես կարող գտնել, թե այս կամ այն քայլը ինչով է հիմնավորում։ Էլի նորից գալիս ես հատման այն կետին, որ դա միմիայն այն պայմանն է, որ իրենք խնդրել են, աղերսել են, ծնկաչոք են աղերսել եւ դրա դիմաց պատրաստ են եղել կատարել այն, ինչ որ իրենց կասվի։ Երբ որ Եվրոպան քեզ ասում է, մեզ ասեք մենք ինչ անենք ձեզ համար, որպեսզի դուք մնաք իշխանության, դա շատ հեշտ է այդ evil-ի, սատանայի կամ վատի կերպարը հորինելով, իսկ այս պարագայում դա նույն հիբրիդային պատերազմն է, որ շատ մոդայիկ է, ազդեցիկ է, հնարավոր է շատ երկար խոսել այդ թեմայով եւ շատ կետերով, այդ հսկայական մի լիստ է, որ ամեն օր կարելի է ամեն կետի անդրադառնալ եւ 24 ժամվա այդ բանը ապահովել, հա, ազդեցությունը եւ սրանք էլ պարզապիտի հորինվի դա, այստեղ որևէ մեկը թող փորձ անգամ չանի, այդ որ չի նշվում այդ հիբրիդային պատերազմ, դա պարզ ասում եմ, ուրիշ երկիր չկա, դա Ռուսաստանն է։
որովհետև բնավ իրանական կամ պարսկական օրակարգում նման բան Հայաստանի հետ կապված չկա եւ չի կարող գոյություն ունենալ շատ պարզ պատճառներով այն դիրքավորումները ինչ որ Իրանը ունի Սյունիքի հետ կապված եւ Թրիփի հետ կապված դրա վառ եւ ցցուն ապացույցներ։ Հետեւաբար Հայաստանը այսօր իր այս վարած քաղաքականության արդյունքում այնպեսի թուլացած, այնպեսի զիջողական դիրքում է հայտնված, որ ամեն ինչ կարելի է կորզել։ Իսկ եթե կա հիբրիդային պատերազմ, դա հյուսիսում եւ հարավում չի փնտրվում, դա արևելքում եւ արևմուտքում պիտի փնտրվի ի մասնավորի Բաքվում եւ Անկարայում։ Շատ պարզ է, այն հիբրիդային պատերազմի դասական տարբերակը որ կա, անշուշտ Բաքու եւ Անկարա հանգույցի մեջ պետք է փնտրել։